Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Ոչ մի անգամ Մարիան Րաֆֆին չստորացրեց ու վատ մեջ չդրեց, միայն Դավիթի մոտ ա լեզուն երկարացնում։ Լավն ա, Րաֆֆը, արարքդ բարոյական քայլ չի, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Մարիա, մոռացել ես Րաֆֆը ոնց էր քո հետ վարվում, իրա պատճառով քեզ ուզում էին գողանալ, Դավիթը քեզ այդքան պաշտպանեց ու բանտ ընկավ, ամուսնացիր Րաֆֆի հետ, որ ծեծու ջարդի մեջ մեծանաս։ Էս Նոնային ի՞նչ եղավ, բա չէր ուզում Մարիային տալ Րաֆֆին, հիմա դե մա մամա ա խաղում, գրել են հեռուստադիտողները։ Տարին 10 անգամ նշանը դնում, հետ ա տալիս թիթիզ Մարիան, Րաֆֆը իրոք կգժվի էս անգամ էլ, որ հետ տա մատանին։ Մարիան ինքն իր դեմ ա դուրս եկել, Դավիթն էնքան ձևեր թափեց, երկուսն էլ սխալ են։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Նշենք, որ հեռուստադիտողների մեծ մասը մեղադրում են Մարիային նման քայլի համար։